օրվա խորհրդի հետ կապված նախ ձեր շնորհավորանքը ինչ ունեք ասելու։ Անշուշտ շնորհավորում ենք համայն հայ ազգին, բայց նաև հուշումով, թե հայը ով է եղել և այժմ հայկական արժեքը որոշակի ձևով ինչքան է աղավաղվել։ Հուշարձանը, որ այստեղ կանգնեցված է, պատմական այս վայրում, բարձր տեղում հուշում է, չորս կողմին էլ հուշում է, թե մենք ինչ ճանապարհ ունենք անցած, և Աստված զորացնի մեր հայ ազգին, որպեսզի այսուհետ և գրեթե բոլորն էլ գիտեն, որ սպառնալիքները արդեն մոտ են ամեն կողմից, կարողանան ճիշտ հաղթահարել։ Այսօր հրապարակում մեծ զորահանդես են կազմակերպել, բանակի տեխնիկան են ցուցադրում, հիմա այնտեղ ամենայն հավանականությամբ մարդաշատ է ու զուգահեռ տեսնում ենք Սարդարապատում այս ժամին գրեթե հուշահամալիրում գրեթե դատարկ է։ Ինչպես եք վերաբերվում։ Ես սիրում եմ կյանքում համեմատականներ բերել, մեկ օրինակով ներկայացնեմ։ Երբ որ մեծ քանակությամբ ժողովուրդ գնում է ուխտագնացության, մտնում են սրբավայրը, անմիջապես մեծ մասը դուրս է գալիս և իր զբաղմունքներով է զբաղվում։ Քչերն են, որ մնում են եկեղեցում այդ սրբավայրում և իրենց աղոթքը շարունակում են հենց օրվա խորհրդին համաձայն։